Պարոն Ալեքսանյան, կադրերը ֆիքսել էին, թե դուք ինչպես եք ոտքով հարվածում Աշան, ես հիմա ասեմ, ես ի ցուցարար չէր եղել։ Մաշնով կայնել էր, մենք էթում էինք աերոպորտ։ Աերոպորտ հետևներից էլ շտապ օգնության մեքենան էր կայնած։ Մեջդ էլ մարդ կար։ Ես իրանց ասեցի, բացեք այդ տղային, որ անցնենք։ Այդ շտապ օգնության մեջ հիվանդ կար։ Ասում ենք, որ մեռնում է մեջը, բաց։ Ինքն էլ ասում էր, մեռնում է, թո մեռնի։ Ընդամենը այդ մաշնեն մենք հանեցինք, որ այդ շտապ օգնությունը եթար հիվանդին հասցներ տեղ։ Քացով ինչի եք խփում, որովհետև Որ մաշնեն քշի եթա։ Ես իրան չեմ խփում, մաշնին եմ խփում, որ ասում եմ, քշի, որ այդ ճամփեն բացվի, որ այդ հիվանդին տանեն հիվանդանոց։ Թողենք մեռներ, հա։ Ճիշտ էր, որ թողենք մեռներ այդ հիվանդը։ Դե, բայց ծեծն էլ էր ճիշտ։ Բայց ո՞վ ա ծեծեն դրան։ Ես ընդամենը մաշնին եմ խփել, տղերքն էլ ընդ ասել են, որ նստի քշի, ո՞վ ա, ում ենք ծեծեն դե։ Մեկին տեսել ես, որ ծեծում են ընդ։